30 տարի այս քութիկների հողն ենք պահել, այդ մի փոքր հայրենիքի մի մասը մենք ամեն ինչ տվել ենք։ Հայ զինվորը գնացել այնտեղ մարտնչե, արուն թափե։ Այս բիժվածները իրավունք ունեն մեզ նման գնահատական տան, Արտուր, այս անշնորհակալ եթիմները, այս պղծերը։ Ուրեմն լսեք, արա, Շահրաման Սամվելի գլխավորությամբ այս սրբապղծեր։ Սա ես խնդրում եմ մեր արցախցի հայրենակիցները իրանց վրա չվերցնեն, որովհետև սա շատ փոքր այդ Արցախի այդ փոքր տականք, այդ Ղարաբաղի Ալիևյան կլան, որ ասում եմ, այդ Քոչյանի շներին Ալիևի, դրանց նկատի ունեմ, որովհետև Ղարաբաղի Արցախի ժողովուրդը նորմալ թասիբով ժողովուրդ է։ Հայ ժողովրդի հետ տուժող ա եղել 30 տարում, բայց այս մի փոքրիկ այս ոչնչությունները, այս տականքները, այդ մի 200-300 հոգին, այդ 200-300 ընտանիքը սենց նշեմ, այդ որ սպղեչի ուլի պես գերի հանձնվան։ Ուրեմն սրանք մեզ մեղադրում են, Արտուր, փողը տվել ենք, զորքը տվել ենք, ամեն ինչ տվել ենք։ Խի պետությունը լուծարի, այ վիժվածքներ։ Հիմա եկե մեր վրա եք գցում։ Գնացիք արա չոքակ ադրբեջանցիքի դեմը, Ալիևի դեմը, Եվրախում ինչ տվին ստորագրիք, այ վիժվածքներ։ Հիմա եկես թե բան եք, հայնասեր եք խաղում։ Եվ ատելություն են տարածում։ Տեղը նորից եմ նշում, չեմ ուզում արդեն կհայհոյեմ ես Արտուր, բայց այս ոչնչությունների տեղը պատմության աղբանոցն է։ Այս զիբիլներին ընդհանրապես չեմ էլ ուզում ես անդրադառնամ։ Սրանք հայ ժողովրդի հետ, Արցախի ժողովրդի հետ կապ չունեն։ Արցախը կերան, թալին, հանձնին, վերջում ասում մենք ենք մեղավոր։ 30 տարի մենք ենք ընդ ծառայ Արտուր։ Էլ անշնորհակալ սրբապղծել, ուրիշ ոչ մի բան չեմ կարող ասեմ։ Դրա համար էլ այդ օրն են ընկե դրանք, այդ վիժվածքները, այդ ոչնչությունները։